Հայաստանում ոչ պարենային ապրանքները մեկ ամսվա ընթացքում թանկացել են։ ArmLur լրատվականը Հայաստանի վիճակագրական կոմիտեից տեղեկացավ, որ նախորդ տարվա դեկտեմբերին նոյեմբերի համեմատ ոչ պարենային ապրանքների շուկայում գրանցվել է 0.5% գնաճ։ Օրինակ, թանկացել են մաքրող, լվացող միջոցները, կենցաղային փոքր էլեկտրական սարքերը։ ArmLur լրատվականին հայտնի դարձավ նաև, որ կոշիկն ու հագուստն է թանկացել։ Ըստ վիճակագրական կոմիտեի, հագուստի շուկայում դեկտեմբերին նոյեմբերի համեմատ արձանագրվել է 2.3% գնաճ, իսկ կոշիկը թանկացել է 0.7%-ով։ Եվ սա այն դեպքում, երբ ողջ դեկտեմբեր ամսին հագուստի և կոշիկի խանութներում համատարած զեղչեր էին։ Սրան զուգահեռ արձանագրենք, որ ոսկերչական զարդերն են 1.3%-ով թանկացել, իսկ տեղագործական ապրանքների գները նվազել են 0.1%-ով։